Նրան վիճակված չէր ապրել երկար, առավել ևս խաղաղ, Խորհրդային Միության ամենաերիտասարդ ու ամենաազդեցիկ օրենքով գողներ։ 11 տարեկանում կատարել էր առաջին գողությունը, թողել դպրոցն ու բռնել քրեական ենթամշակույթի ճանապարհը, իսկ 15 տարեկանում կարգվել էր օրենքով գող։ Բանտը նրա տունն էր, իսկ սիրուհուն ճանաչում էր ամբողջ Ռուսաստանը։ 35 տարի քրեակատարողական հիմնարկում, 15 դատվածություն, առանց վաղաժամ ազատման։ Նրա մահվան հանգամանքները մինչև օրս բացահայտված չեն, իսկ ուղարկավորությունն ամենատպավորիչն էր։ Երևանը 3 օր լույսերի մեջ էր։ Զվարթնոցում 8 ինքնաթիռ էր վայրէջք կատարել։ Հայաստանում էին 900 գողեր ամբողջ աշխարհից։ Կրիմինալ աշխարհի կնքահայրը, օրենքով գողի գողական կուլտուրան ու ավանդույթը՝ Սվո Ռաֆ։ Ռաֆայել Բաղդասարյանի կամ Սվո Ռաֆի մասին ամբողջական հաղորդումը դիտեք YouTube-ի իմ ալիքում։